համար պարզից պարզ է, մեր այստեղ հավաքվելու առաջնահերթ եւ միակ դրդապատճառը կոնկրետ այս պահին Արցախյան պատերազմների լեգենդար ճանաչված հրամանատարներից մեկի, առաջին պաշտպանական շրջանի առաջին գումարտակի առաջին հրամանատար, Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ, ազատամարտիկ, մարտական խաչի ասպետ Վահան Բադասյանի ազատությունից զրկելու հետ կապված խոչընդոտներն է, որը մենք գտնում ենք եւ ավելի քան վստահ են բոլորը իրենց խորքում գիտակցում են, որ առողջական այդ ծանր տրավմայից հետո եւ հոգեբանական եւ ֆիզիկական այդ ծանր վնասվածքից հետո բանտային կյանքը հետ վիրահատական վերականգնման ժամանակահատվածի հետ ուղղակի անհամատեղելի է։ Ովքեր երբևէ բանտ ընկել են, վստահ կարող են հասկանալ ես ինչ եմ ասում։ Առնվազն կարող են կարծանագրել, բանտը այն վայրը չէ, որտեղ մարդը կարող է լիարժեք վերականգնել իր առողջությունը, հատկապես երբ խոսքը վերաբերում է գլխուղեղային ծանր վիրահատությանը, մի քանի ծանր վիրահատություններին, որը դեռևս ավարտված չէ։ Ուրեմն, քանի որ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ են այստեղ հավաքվել եւ այստեղ մեր հավաքվելը քաղաքական տեսանկյունից չէ, բոլորի ուղակի խնդրում եւ կոչ եմ անում այս արտակը չփորձենք օգտագործել որպես քաղաքական նկատառումների իրականացման վայր, ընդ որում քաղաքական ոչ նաեւ ոչ միայն լոկալ, այլ նաեւ գլոբալ տեսանկյունից։ Հուսով եմ բոլորդ ինձ կհասկանաք, իմ խնդրանքը եւ պահանջը չեք անտեսի։ Ուրեմն տեսեք, պարոն Բադասյանը այսօր ազատազրկված է եւ հաշվի չի առնված այն հանգամանքը, որ նման ծանր վիճակում, ծանր առողջական վիճակը անհամատեղելի է բանտային կյանքի հետ։ Ձերբակալության հիմքում որպես ծանրակշիռ, ճակերտավոր ծանրակշիռ հիմք նշվել է պարոն Բադասյանի մշտակության վայր չունենալը։ Նորից հաշվի չի առնվել, որ պարոն Բադասյանի մշտական բնակության վայրը, իր տուն ու տեղը եւ իր առողջությունը կորսվել է այս չարաբաստիկ պատերազմի հետևանքով։ Թե ովքեր ինչ չափով մեղք ունեն, դա հարցի լրի մյուս կողմն է, բայց արձանագրենք փաստը։ Պարոն Բադասյանը տուն չունի այս պահին եւ բնակության մշտական վայր չունի, որովհետեւ պատերազմի արդյունքում կորցրել են, հա, կամ ծախվել է այդ տունը եւ հայրենիքը։ Առնվազն մեղմ բառով կարող ենք ասել կորցրել է։ Եվ հաջորդը, սա առավել եւս զազրելի է դառնում այն համատեքստում, երբ բոլորը, նույն դատախազը, նույն քննիչը եւ այլն եւ այլնները, լիարժեք ճանաչելով պարոն Բադասյանի տեսակը, որը փախչող տեսակ չէ, այստեղ ներկաները կարծում եմ ավելի քան վստահ են, նաեւ դատախազը իմ կարծիքով հոգու խորքում վստահ է, որ պարոն Բադասյանը փախչող տեսակ չէ։ Եվ չէր կարելի այդ առողջությամբ մարդուն բանտարկել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ իբր թե կարող է փախչի։ Այդ մեկ, եւ երկրորդ, եթե ներկա իշխանությունները փախնող տղեկի դեմ առնող տղեկ են, թույլ չեն տա այս 2.5 տարիների ընթացքում այնքան մարդիկ փախնեին։ Դուք գիտեիք, որ հստակ փախչողները փախչելու են, դուք դա թույլ տվեցիք հանգիստ կամ առնվազն չկարողացաք կանխել։ Լավ, դա ձեր մուրը, ձեր գլուխը, դրա հարցով դուք պետք է պատասխանտակ, ոչ թե ես կամ իննան հասարակ քաղաքացին։ Բայց կոնկրետ պարոն Բադասյանի պարագայում կարծում եմ, որ բոլորդ քաջատեղյակ եք, ինքը փախնող տեսակ չէ իր բնույթով, եւ երկրորդ, իրեն գտնելու համար առանձնապես մանգալ պետք չէ, ինքը ավելի քան պարտաճանաչ քաղաքացի է եւ իր թողած ստորագրությունը հետամուտ կլինի։ Տեսեք, հիմա ես չեմ խորանում իրավական որևէ բանի մեջ, որովհետեւ նախ մասնագիտությամբ իրավաբան չեմ, առավելևս փաստաբան չեմ, ես տնտեսագետ եմ։ Չեմ կարող կոնկրետ մասնագիտական վերլուծության ենթարկել, թե դատախազները կոնկրետ որ հատվածում ինչ ապօրինություններ են արել, արել են թե ոչ, ուժը համաչափ են կիրառել թե ոչ եւ այլն եւ այլն։ Բայց կարծում եմ, որ առավել քան ակնհայտ է նման ծանր վնասվածք ունեցող քաղաքացուն, տեսեք իր հերոսական անցյալը, իր հրամանատարական կերպարը, իր ամեն անցած ճանապարհը մի կողմ դնելով հանդերձ, զուտ որպես հայ մարդ, այդ մարդուն մենք տանում ենք մահվան կամ առողջության կորստի։ Եթե Աստված մի արածծե, հանգարց ունենանք Վահան Բադասյանի առողջության կամ կյանքի կորուստ, կա որևէ մեկ այս երկրում, որ կարող է դրա համար պատասխան տալ։ Թարմ օրինակ է, շատ օրինակներ կան իհարկե, բայց թարմ օրինակ է մեր եւս մեկ ազնիվ հայորդու մահը, սպանությունը, որը իրականացվեց թերևս ոմանց անպատասխանատու քայլերի շնորհիվ, դա բոլորիս հայտնի հաց բերողն էր։ Մարդ, ով ընդամենը մասսոված մարդկանց հաստանելու համար դատապարտվեց մահվան, իհարկե իրավական գործառույթը փաստաթղթային բավականին այլ տեսք ունի, բայց փաստն այն է, որ գիտենք առողջական այդպիսի խնդիր ունեցող մարդը, երբ բանտում է լինում, դա տանում է մահվան։ Կարծում եմ, որ մեր իշխանությունները կունենան բավարար չափով խոհեմություն, մեկ անգամ եւս կվերլուծեն այս իրավիճակը, եւ բոլորդ գիտեք, գաղտնիք չէ,
թերևս շատերի համար դա գաղտնիք չէ, որ պարոն Բադասյանի համար շատ-շատ մարդիկ, եւ քաղաքական, եւ ռազմական, եւ հանրային մեծ ընչեություն, հա, մեծ ճանաչում ունեցող դեմքեր պատրաստ են եւ տվել են երաշխավորագիր, հա, երաշխավորել են, անձնական երաշխավորություն ունեն, բայց հարցը այստեղ դա չէ, թեպետ դուք դա հասկանալով եւս կարող եք այդ հարցին ձևակերպում տալ, հարցը նաեւ նախ եւ առաջ իրավական գնահատական տանք եւ փորձենք հասկանալ Հադրութում տուն կորցրած հայ ազատամարտիկի նկատմամբ, առողջություն կորցրած ազատամարտիկի նկատմամբ, այսօր տեղի ունեցող այս քայլը արդյոք քաղաքական ռեպրեսիա է թե ոչ։ Եթե ոչ, ապա ընկերներ, գաղտնիք չեմ ասի, մեր իշխանությունները վստահաբար գիտեն, լավ է թե վատ հարցի մյուս կողմն է, բայց մեր իշխանությունները հազարավոր օրինակներ գիտեն, ովքեր նույն կամ նմանատիպ սպառնալիքներ տեղացել են, բայց չգիտես ինչու ձերբակալվում է միայն պարոն Բադասյանը։ Հիմա այստեղ հետևությունները թողնում են մեր հասարակության լայն շրջանակներին, հասկանանք որ կետում ենք հայտնվել հիմա եւ դեպի ուր ենք գնում։ Ուսամես ինչ է տալու, սա շատ խորը պետք է վերլուծության ենթարկվի։ Տեսեք, մենք այստեղ կանգնած ենք որպես հասարակ քաղաքացիներ, մեր ոստիկան ընկերները, մեր հայրենակիցները, ովքեր ընդամենը մի քանի ամիս առաջ մեզ հետ խրամատում պայքարում են թուրքի դեմ, ներկայումս մենք իրար կողքի կանգնած ուղղակի փորձում ենք հասարակ մի հատ մարդասիրական ակցիայով փրկել մեր հայրենակցի կյանքը։ Սա արդեն իսկ հասարակական համերաշխության օրինակներից մեկն է։ Ես կոչ եմ անում իշխանությունները գտնվեն խոհեմ, կատարեն ճիշտ վերլուծություն, վստահաբար տեսեք, հետո չասեք չի զգուշացրել։ Ես անձնապես, որպես Արթուր Գրիգորյան, բոլորիդ զգուշացնում եմ, որ ձեզանից որևէ մեկը չի կարող պատասխան տալ այն աղետի համար, որ Աստված մի արածցե կարող է տեղի ունենալ, եթե պարոն Բադասյանը շարունակաբար գտնվի անազատության մեջ։ Արդեն ավելի քան 10 օր է պարոն Բադասյանը անազատության մեջ է։ Եթե բերեք այն փաստարկը, որ պարոն Բադասյանը չի լացում, չի նվնվում, ինքը չի լացել ու չի նվնվալու, իր տեսակը դա է, պարոն Բադասյանը միայն լացում է եռաբլուրում իր կորցրած զինվորների եւ հայրենակիցների համար։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։